17 թվի գրում է. «Բարև Մխո ջան, ես շատ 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 սիրում եմ քեզ ու բանակում։ Անունս Վահե է, 11 տարեկան եմ։ Ես չգիտեմ ինչի, իսկապես չեմ հիշի, ինչքան է անցել արդեն 8 տարի, չգիտեմ ինչ պատճառով սխալ եմ անում, իհարկե չեմ պատասխանում։ Այն ժամանակ ես էի պատասխանում նամակներին, էլի եմ ասում։ Չեմ պատասխանում, գալիս է հաջորդ նամակը այս երեխայից ինձ, արդեն մի տարի հետո, դեկտեմբերի 10-ին, 18 թվի, Մխո ջան, բարև, Վահեն ա, ինձ կլինի որ պատասխանես։ Նորմալ, մարդավարի հարցնում է երեխեն, հասկանում եք։ Էլի չեմ պատասխանում ես նագլիս, չգիտեմ էլի ինչի, չեմ կարող ասել։ Զբաղված եմ, խառն եմ, թե ալարում եմ, էական չի։ Հաջորդ նամակը ինձ գալիս է 21 թվին արդեն, 3 տարի հետո, 18 հոկտեմբեր, Մխո ոնց ես, իմ ախպերս, սաղ նայում եմ հումորները, տ տ տ տ տ տ տ, որ պատասխանես կուրախանամ։ Մարդի տղեն հուշում է, որ պատասխանես, կուրախանամ, արա ինչ ա քեզնից գնում, մի երկու բառ պատասխանի։ Ոնց տեսնում եք, մենակ աշուն ու ձմեռ ա գրում այդ սեզոնին։ Տենց կարելի ա ենթադրել։ Երևի գարուն ամառ քաջիկին Համբարձումին ա գրում, մյուս կերպարին, չգիտեմ։ Եվ սիրելի ընկերներ, ինչ փաստ ա, դա փաստ ա, հազար ներողություն, սրանից անցնում ա ևս 4 տարի, արդեն 16 տարեկան Վահեն, առանց բարև բարլուս, ինձ գրում ա.